Հաջախ մամուլում եւ սոցիալական Կայքերում ստեղծվում է թյուր կարծիք, որ հանքարτσունաբերական կազմակերպությունները անդերկի Տեր ու Տիրակալն են եւ այն օգտագործում են ոչ իշխան պետության եւ ժողովրդի։ Ճշմարտությունը հասկանալու համար անհրաժեշտ է հասկանալ հանքարτσունահանող պետություն հարաբերությունների կառուցվածքը։ Սահմանադրության Կա 10-րդ հոդվածը միանշանակ սահմանում է, անդերկը եւ ճնային ռեսուրսները պետության բացառիկ սեփականությունն են։ Հետևաբար պետությունը ի սկզբանե անդեր կտรามադրում է շահագործողին բարձակալությամբ վաճառված մեթաղի նկատմամբ կառավարությունը սահմանել է ռոյալթի տեսակի հարկատեսակ։ Որնի տարբերություն հանքարծյունաբերող այլ երկրների, օրինակ Չինաստան, ԱՄՆ, Կանադա, Պերու, Հայաստանում գանձվում է 2 տեք եւ վաճառված մեթաղի ընդհանուր հասույթից եւ գործարանական շահույթից հետո։ Եթե օրինակ կոմբինատը վաճարի 100 դրամի հանքանյութ ապա պետությունը կգանձի 4% royalty ընդհանուր շահույթից եւ եւս 12.5% արտադրական ծախսերից հետո։ Հարկ է նշել, որ Հայաստանում օրինակ Զանգեզուրի Պղնձամոլիբդենային կոմբինատի արտադրական ծախսերը եւ պետության կողմից արկվող royalty-ին ամենաբարձրն է աշխարում։ Սիճում ենք միայն Լեհաստանին։ Միայն Պղնձի Կորզման եւ արտահանման ծуցանիշով ՀՆԱ-ի նկատմամբ Հայաստանը աշխարում 4-րդն է իր 5.2%ով։ Իսկ մոլիբդենի եւ մյուս հանածոների հետ միասին տոկոսը հասնում է 7-ի։ Մինչդեռ օրինակ տարիներ իվեր գերակաճուղ համարվող տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը կազմում է Հայաստանի ՀՆԱ-ի ընդամենը 3.5%։ Բացի անդերքի իրացման ուղակի հարկերից Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը մշտապես վճարում է պետական կողմից սահմանված բոլոր մյուս անուղակի հարկերը աշխատակիցների սոցիալական վճարումները, շահութահարկը, բնապահպանական ծախսերը եւ այլն, ինչի շնորհիվ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը վերջին տարիներին մշտապես գտնվում է հայաստանի հազար խոշոր հարկատուների ցանկի առաջին երրյակում։